Մեր ընկերությունը տարածաշրջանում լավագույններից է, հազարից ավելի աշխատող, միջինից բարձր աշխատավարձ ու միջինից ցածր շահագործում։ Մեզ մոտ աշխատելու համար մարդիկ մատաղ են անում, իսկ ուսակեր մարդիկ կաղամբի գլուխ են ծպում։ Բայց քանի որ ձեր տվյալները շատ լավն են, դուք վաղվանից կարող եք գալ աշխատանքի։ Վաղվանից չեմ կարող, մեկնում եմ հանգստանալու։ Շահիր երազանքդ մեկ սպինով, նոր բնակարան, նոր ավտոմեքենա կամ անմոռանալի ուղևորություն, պարզապես խաղաս լոտ խաղեր, հավաքված տոմսերով մասնակցիր խաղարկությանը և դարձրու երազանքդ իրական, աջարաբեթ կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Ես եմ բարձգում։ Ուրեմն օրակարգային հարցերի մեջ ոչ միայն կորուստներն են, կորուստները ոչ միայն մարդկային են, նաև տարածքային են։ Տարածքային կորուստները, չկասկացեք, որ մենք ուսումնասիրելու ենք նաև տարածքային կորուստների պատճառները։ Բանկոչյան, կան շատ վկայություններ, օրինակ երբ որ զինվորի կամ կաղամավորի, եթե իրեն հարցնենք ինքը կարող է ապացուցել իր ասածը, թե չէ, ինքը իրեն ապացուցի, որը ապացուցի ձեռքի տակ չունի, սակայն հնարավոր է դեպքը եղել է կամ չի եղել, դուք ընդհանրապես ցանկացած վկայության հետևից գնալու եք, այսինքն հաստատ փորձեք հավաքել ճշտել իսկությունը, թե ոչ թե միայն այն վկայությունների վրա եք ընկնելու, որոնք որ այն փաստերը, որի վրա մենք քենվենք, դա մենք պետք է կարողանանք գնահատենք։ Փաստերի գնահատումը բարդ խնդիր է։ Այդ փաստերի գնահատման արդյունքում, եթե մենք կարողացանք փաստի արժեքը ֆիքսենք, մեր զեկույցը հենված է լինելու միայն անաչառ ձևակերպված փաստերի վրա։ Մենք կարծում ենք մենք և մենք ենք հավաքելու, և մեզ են տրամադրելու, և մենք ենք վերլուծելու, և մեր փորձագետներ են աշխատելու, և ձեզ ասեմ, որ մեր փորձագիտական թիմը լինելու է շատ էֆեկտիվ աշխատող համակարգերից մեկը։ Ոչ, մարտի 1-ի փաստավակ խումբը, որ ստեղծվում էր, դա միջազգային կառույցների և բանաձևերի պարտադրանքի արդյունքում էր։ Որովհետև տարիներ շարունակ խոսում են, որ ինչ-որ հարցեր կան, որոնց պարզաբանումը պետք է լիներ, բայց պարզաբանման մասին որևէ եզրակացություն, միակ բանը լսեցինք, որ Սերյան Օհանյանը հանձնարել և կատարել են ուսումնասիրություններ, ուսումնասիրությունների արդյունքը հասանելի չի ոչ մեկին։ Կարող է մենք կարդանք Սերյան Օհանյանի ուսումնասիրության արդյունքը և պարզվի, որ հանձնաժողովը անելիք չունի։ Դա հավանական չի, բայց պետք է ուսումնասիրենք, չէ՞։ Ուզում ասեմ, որ ես կարծում եմ, քաղաքական պահանջը վաղուց կար, քաղաքական պահանջի սպասարկումը պետք է անել նախորդ իշխանությունը անմիջապես ապրիլի 2-ից հետո, ապրիլի 4-ից հետո։ Բավարարվեցին մի քանի պաշտոնատար անձանց աշխատանքից անելուց, և այդպես էլ պարշտ դարձավ, Միրզաբեկյանին ինչի են անել, Չիլինգարյանին ինչի տարան բռնեցին, բաց թողեցին, Կարապետյանին ինչի հանեցին, հետո պարզվեց, որ Կարապետյանի ուղարկած նյութերը ներկայիս վարչապետը կարդում է և հարցեր են ավելի շատ առաջանում, քան ստե պարզաբանումներ։ Այսինքն Սերժ Սարգսյանը մարտի 1-ի դեպքում էլ ասեց, գնացեք և բացահայտեք, հետո ասեց լրագրողը դուրս եկեք, լուրջ մի վերաբերվեք, իմ ամեն մի ասացին, արդյունքը դա էր։ Միայն փաստավակ խմբի առաջի զեկույցից հետո իրենք հասկացան, որ ճշմարտությունը, եթե հենված է փաստերի վրա, Համլետ Թատովսյանի զեկույցից հետո էր։ Դա ուրեմն ունենում է հսկայական ներուժ ինչ-որ բան փոխելու, ինչ-որ բանի հասնելու բացահայտման առումով։ Քնչական խումբը ինչով էր զբաղված, Վահագն Հարությունյանի գլխավորությամբ, մարտի 1-ի մասին է, կեղծելով, փաստերը կեղծելով, բայց արդյունքում վերջնահաշվարկում 10 տարի հետո նոր նախաքննական մարմինը չունենալով քաղաքական պատվերը, ունենալով միայն բացահայտման պատվերը, իրականացնում է բացահայտումներ, որը դեռ իր շարունակությունը պետք է ունենա դեռ։ Դե երևի
Բավարար չի ազգային ժողովի պատգամավորները այսօր մեծամասնության համար, որ ժամանակի առումով այդ հնարավորությունը գործադիրի տարբեր օղակներ կան եւ պատասխանատվություն կրող քաղաքական ուժը ինքը ուզում է հասկանա այնուամենայնիվ վիրապա մարմինները դեռ իներցիայի մեջ են, թե իրենք պետք է գործողություններ անեն ի նպաստ այս հարցերի պատասխանների գտնելուն։ Ես կարծում եմ հանձնաժողովը միայն կնպաստի իրապա մարմինների աշխատանքը տեղից, եթե չի շարժվել, շարժելուն, որովհետեւ մենք միայնակ եւ ոչ էլ ես եւ Տիկին Սաֆարյանը մարտի 1-ի փաստավակ խմբում միայնակ ոչ մի բանի չենք ասում։ Ես կարող եմ հիմա չէ, բայց ընթացքում հնչեցնել նաև մարդկանց այն փորձագիտական խմբերը, որոնք օգնել են մեզ այդ ծավալի բացահայտումներ իրականացնելու համար, որը այդպես էլ ոչ մեկը չկարողացավ հերքել։ Միայն մի քանի, այսպես չկայացած գործակալական հակումներ ունեցող փորձագետներ փաստաթղթային փորձում են վարկաբեկեն այն ինչ որ հնարավոր չի վարկաբեկել։ Այստեղ էլ լինելու են վարկաբեկման գործընթացներ, որտեղ վարկաբեկելու են նրանք, ովքեր անհանգստանալու բան ունեն։ Իսկ այստեղ վարկաբեկելու խնդիրը չի, այստեղ աջակցելու, օգնելու, որովհետև արժի վարկաբեկել այն ժամանակ, երբ որ տեսնեն, որ մենք քաղաքական պատվեր ենք անում ի վնաս բացահայտման։ Այ արժի վարկաբեկել, ինչ ասես անել։ Բայց եթե դա չկա, այդ դաշտը պետք է տալ հնարավորություն, որ նույն իրավապահ մարմինները շանս ունենան իրենք էլ առողջանալու։ Գաղտնիք չէ, իրավապահ մարմիններին ժամանակա պետք, կադրային համալրումա պետք, պրոֆեսիոնալ ունակությունների բարձրացումա պետք, բոլոր մակարդակներում ոստիկանություն, ազգային անվտանգություն, բանակ, բոլորը, այս պրոցեսը, այս պրոցեսի առողջացման կարևոր հանգույցներից մեկը, ես կարծում եմ, այսօր է հանձնաժողովի ստեղծումը։ Մանկոչյան, ներկայացեք, խնդրում եմ։ Հայկսարյան, դերևս 2017 թվականին Նիկոլ Փաշինյանը կարծիքեր արտում, որ ապրիլյան գործողությունների համաձայնագրում Ադրբեջան կողմից հայտարարել ունեցել հապ և ետևը անդամ էր հարավարական դաշնակիցների իմացության կարծիքը։ Հիմա դուք այս շերտներ եք պատրաստություն ասել, ինչ որ եզրակացություններ ներկայացնել նաև ապրիլյան ճակատին։ Ես մեծ-մեծ բաներ չխոստանամ, մեր սկսենք մեր աշխատանքը, մենք այս քննարկման ընթացքում քննարկեցինք շատ բաներ, որ մենք կհասնենք այնտեղ, ինչքան կարող ենք հասնել։ Իհարկե, մենք կաշկանդված չենք որևէ բանով, բայց մենք նաև ռեալ իրողությունները պետք է կարողանան գնահատել։ Մենք կաշկանդված չենք, գնալու ենք եւ հասնելու ենք, ինչքանով մեր ինտելեկտուալ եւ գործառնական ներուժը այդ հնարավորությունը կտա։ Բայց մենք կստեղծենք նաև այն հիմքը, եթե մենք մեզ չհաջողվի շատ հեռուն գնալ, որ հաջորդ եկողները կարող են վերցնել մեր եզրակացությունները եւ գնան առաջ։ Բայց ես կարծում եմ, որ մենք այդ լիսկ ունենք ոնց որ թե, եւ կփորձենք հաջորդների վրա քիչ բան թողենք կամ չթողենք։